Կտակը չի բացվել 6-ամսյա ժամկետում, այն շարունակվում է գործել։ Ողջույն, ես փաստաբան Տիգրան Գրիգորյանն եմ։ Եվ այսպես, ժառանգությունը կարող է ընդունվել ժառանգության բացման, այսինքն քաղաքացու մահվան օրվանից 6 ամսվա ընթացքում։ Հետևաբար, նշված ժամկետում ժառանգը կամ ժառանգները ժառանգությունը ընդունելու համար պետք է համապատասխան դիմումը և փաստաթղթերը ներկայացնեն քաղաքացու մահվան վայրի նոտարին։ Այն դեպքում, երբ կա կտակ, իսկ դրանում նշված ժառանգները բաց են թողել սահմանված 6-ամսյա ժամկետը, ապա կարող են դիմել դատարան, բաց թողնված ժամկետը հարգելի համարելու նպատակով, եթե առկա է հետևյալ հիմքերից մեկը. ժառանգը չգիտեր և պարտավոր չէր իմանալ քաղաքացու մահվան մասին, կամ եթե չգիտեր և չէր կարող իմանալ կտակի մասին։ Ընդ որում, ժառանգը դատարան կարող է դիմել այդ մասին տեղեկանալու պահից սկսած 6 ամսվա ընթացքում։ Գործի դիր օրենքը, դու ունես իրավունք։